Բարև ձեզ Araratnews-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում Նանե Արզումանյանն է։ 8-րդ օրն է Ադրբեջանը շարունակում է փակ պահել Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը։ 8-րդ օրն է Ադրբեջանը շարունակում է փակ պահել Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը։ 1100 քաղաքացի, որից 270-ը անչափահաս, տուն վերադառնալու հնարավորություն չունի, ասված է Արցախի տեղեկատվական շտաբի հաղորդագրությունում։ Լեռնային Ղարաբաղի բնակիչները ցրտին մնացել են ճանապարհներին։ Նիկոլ Փաշինյանը Թվիթերում գրառում է կատարել։ Արդեն 8-րդ օրն է, ինչ Լաչինի միջանցքը փակ է Ադրբեջանի կողմից։ Այս մասին Թվիթերում գրառում է կատարել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Լեռնային Ղարաբաղի բնակիչները ցրտին մնացել են ճանապարհներին։ Ընտանիքները հայտնվել են շրջափակման հակառակ կողմերում։ Առողջական լուրջ խնդիրներ ունեցող քաղաքացիները զրկված են դեղորայքից եւ բուժ սպասարկումից, գրել է վարչապետը։ Ռուբեն Վարդանյանը ներկայացնում է Արցախում տիրող իրավիճակը, մանրամասները տեսանյութում։ Արցախի պետական նախարար Ռուբեն Վարդանյանն այսօր եւս տեսակապով ներկայացրել է իրավիճակը շրջափակված Արցախում։ Երկրորդ մասում ասել, որ շնորհակալ եմ մարդու, որ ուղարկել է ինձ վիդեոն մոնտեջ կապված 92 թվականին, ես ուզում եմ այս փոստը դուք մի հատ տեսնեք եւ ցավոք սրտի նույն խնդիրներն են, նույն բաներն են մնացել եւ մյուս կողմից ես վստահ եմ, որ մենք հաղթարել ենք դա, մենք ինչը գնալ ենք առաջ եւ ես տեսնում եմ եւ ժողովրդի կողմից եւ դառնում հարոց մասը հասարակության ուզում է եւ պատրաստափոխությունների դուք բոլոր պատրաստեք ուզում եք որ մենք սկսենք փոխությունները եւ մենք սկսենք այդ ճանապարհը գնալու դուք աջակցելու եք ես հանդիպել եմ նույն ժամանակ ծովատեղ գյուղի համայնքի ղեկավարի հետ մենք խոսացել ենք հասկացել ենք այդ անտարբերության մասին ավելի բարձրել է եւ ինֆորմացիայի խնդիր կա բայց մեկը ես պայքարել եմ եւ արդարության համար եւ պայքարում անտարբերության դեմ ամեն ինչ անելու մեկ անտարբերությունը դուրս գալ համար ես ռադավարդական ստացել է այդ դեպքի հետ կապված բայց ես ուզում եմ ասել որ դա շնորհակալություն է մեր պայքարը դեպի այն կողմը որ մենք ունենք անտարբերություն եւ արդարություն եւ ուրիշ ճանապարհ մենք ունենք միակ ճանապարհը մենք կանանք հաղթարակ այս դժվարություններից մենք իրար հետ միասին իրար հավատանք իրար հարգենք եւ գնանք առաջ միասին շնորհակալություն հաջողություն մեզ բոլորին Տիգրան Խաչատրյանը կնշանակվի Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ։ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը կնշանակվի Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ։ Այս մասին հայտնել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն անվտանգության խորհրդի նիստում։ Նրա փոխարեն Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար կնշանակվի փոխնախարար Վահե Հովանիսյանը։ Միջոցներ ձեռնարկել Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսական Ֆրենկ Փալոնը միացել է Բայդենին ուղղված կոչին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնը միացել է մի շարք կոնգրեսականների Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին ուղղված նամակին, կոչ անելով միջոցներ ձեռնարկել Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար։ Միացել եմ իմ գործընկերների նախագահ Բայդենին ուղղված նամակին, կոչ անելով միջոցներ ձեռնարկել Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար, այն բանից հետո, երբ Ադրբեջանը շրջափակեց Լաչինի միջանցքը, Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միակ ճանապարհը, վտանգի ենթարկելով հազարավոր մարդկանց, գրել է կոնգրեսականը Թվիթերում։ Հիշեցնենք, նախորդին Միացյալ Նահանգների կոնգրեսական Ադամ Շիֆի գլխավորությամբ շուրջ 3 տասնյակ կոնգրեսականներ նամակ են հղել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին, կոչ անելով վճռական քայլեր ձեռնարկել ապահովելու Արցախի հայ բնակչության անվտանգությունը։ Իրանի արտգործնախարարը խոսել է Բերձորի միջանցքում ստեղծված իրավիճակի մասին։ Նա մասնավորապես նշել է, մենք ընդգծում ենք Կովկասյան տարածաշրջանում ներկայիս աշխարհաքաղաքական գծերի պահպանման անհրաժեշտությունը։ Անվտանգությունը փոխադարձ խնդիր է, անվտանգությունն ապահովում է, երբ ապահովված է յուրաքանչյուր մարդու անվտանգությունը, ասել է Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլլահյանը։
Ձյուն, մառախուղ եւ մերկասառույց, օդի ջերմաստիճանը կնվազի։ Դեկտեմբերի 19-ի լույս 20-ի գիշերը եւ առավոտյան մառախուղի արկայությամբ պայմանավորված Երևանում, Արարատում, Արմավիրում, Արագածոտնի եւ Վայոց ձորի նախալեռներում ճանապարհներին առանձին հատվածներում սպասվում է մերկասառույց։ Վարորդներին հորդորում ենք ցուցաբերել զգոնություն։ Այս մասին հայտնում են հիդրոօթերևութաբանության եւ մոնիթորինգի կենտրոնից։ Araratnews AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն էին, տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։ Խաղաղություն մեր երկրին։